Մայիսի 26-ին ժամը 23-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության կոտայքի բաժին ահազանգ ստացվեց։ Մի քաղաքացուի հայտնել էր, որ Վերին Պտղնի գյուղի հյուրանոցային համալիրներից մեկում Ոմն Մաքսիմ գողացել է իր ոսկյա թևնոցը։ Ձեռնարկված օպերատիվ քնչական միջոցառումներով շուտով պարզվեց, որ Ոմն Մաքսիմը Աբովյան քաղաքի բնակիչ Մաքսիմ Մելիքյանն է, որը հյուրանոցային համալիրի առանձնասենյակներից մեկում ժամանակավոր կրելու պատրվակով բացահայտ հափշտակել էր դուժողի 250 000 դրամ արժողության ոսկյա թևնոցն ու դիմել փախուստի։ Ոստիկանությունում հայտնված Մելիքյանը, սակայն, պատմությունն այլ կերպ էր ներկայացնում։ Ասի ուզում ես ծախես, հա, բան, դες վեկնի նայ, գնացիք հետո իրար այդ ուրիշտեղ, դες ջեբս էր այդ ցեփը, որ վերցրել են նայել, հետո շորեր բանես որ հանեցի, դες մնացել էր ջեբս։ Հելա անգերը զանգես, բա մեր շուտ արի ռասիայի մոտ գործ ա եղել։ Գործ կա հետը։ Հելա նստա ավտոն, գնացի զանգեց հետևիցս, բա ցեփը, բան ասի, հա ցեփը մոտս ասի, արի ռասիայի մոտ ասի, իրան փող էի թողել, որ տեի հաշիվը տար։ Ասի հաշիվը տուն, ըստի տաքսի արի ռասիայի մոտ։ Բա չէ, բա ուշում ես, դու չեմ գալ, ինձ ցեփը գործել ես, բան ասում եմ ցավը տանեմ, որ գործածը ինչի ասի ցեփը մոտս է, էլի։ Ոսկյա թևնոցն արգրավված է։ Փաստի արդի ոստիկանության կոտայքի քնչական բաժանմունքում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 176 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Նախաքննությամբ կպարզվի, թե իրականում ինչպես են զարգացել դեպքերը։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մայիսի 29-ից 30-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության փորձի 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 9 դեպքից բացահայտվել է 8-ը, իսկ կողոպուտի 1 և խարդախության 5 դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է նաև գողության 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 4, ավազակային հարձակման և մարմնական վնասվածք հասցնելու մեկական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 4 պատահար, 1 մարզովել է, 9 ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Մայիսի 20-ին ոստիկանության քնչական գլխավոր վարչության միջազգային իրավական կապերի ապահովման բաժանմունքում ստացված նյութերի համաձայն Բելգիայի Անտվերպեն քաղաքում 2010 թվականի դեկտեմբերի 5-ին հայտնաբերվել է 40-ից 47 տարեկան անհայտ տղամարդու դիակ։ Արտաքին նկարագիրն է կովկասյան տիպի, հասակը 171 սանտիմետր, հաղթանդամ կառուցվածքով։ Տղամարդը հնարավոր է մահացած լինի 2010 թվականի դեկտեմբերից մի քանի ամիս կամ տարի առաջ։ Անձի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք հայտնել ոստիկանության քնչական գլխավոր վարչություն կամ դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 560449 հեռախոսահամարով։ Մայիսի 29-ին Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի և ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության համատեղ օպերատիվ խումբը Բեռլին, Մոսկվա, Երևան չվերթով Գերմանիայի Դաշնային Հանրապետությունից Երևան տեղափոխեց 1982 թվականին ծնված Սահակ Նիկողոսյանին։ Նիկողոսյանը 2011 թվականի ապրիլի 14-ից ոստիկանության կենտրոնականի բաժնի կողմից հետախուզվում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178 հոդվածի խարդախություն կատարելու հատկանիշներով։ Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում Նիկողոսյանը հայտնաբերվեց Գերմանիայի Նյուրնբերգ քաղաքում և ձերբակալվեց։ Նախաքննությունը շարունակվում է։